Ողջույն, ես Վահան Մարտիրոսյանն եմ, Պեղուններ Վերնագրով গিրք եմ գրում, որը ընդգրկում է Դրվագներ ու Գործիչների հայոց պատմությունից, որոնք, չգիտես ինչու, կարծես նույնիսկ ճարամտորեն մեզնից տակնված են եղել։ Իմ Պեղուններից մեծ ժառանգ եմ ապրել եւ ցանկություն է առաջացել ավելի մեծ լուսարանի ներկայացնել ու դրանք։ Բանախոսությունների այս շարքը կդնդգրկի պատմությունները Տիգրան Երևանյանից սկսած հենց նրան է խորենացին կոչում Տիգրան մեծ, իսկ մեր բոլորի իմացած Տիգրանին անվանում են Տիգրան Միջին, ոչ միայն հայկական համաշխարային առևտրական ցանց Հովսեփ Մինի Երևանի հերոսական ինքնապաշտպանություն 18-րդ դարի սկզբին եւ Եվրոպայի հայկական ցրճարաններ։ Եվ այսպես ալխիմիկոսը մկրտիչ ն Ağash-նա մեր պատմության այսպես կոչված դարերից է 15-ից 18-րդ դարեր եւ ինձ երբեմն հարցնում են իսկ ինչ ես գրելու այդ դարերի մասին սկսելով ասենք մեր թվարկությունից առաջ 6-րդ դարից զարմանալի ձեւով այդ դարերում նույնպես շատ հետաքրքիր դեպքեր եւ դեմքեր կան, իրադարձություններ կան, որոնց մասին անպայման արժի պատմել և մկրտիչ նաղաշը, որի նաղաշ ազգանունը խոսում է այն մասին, որ նա եղել է մանրանկարիչ, նկարիչ, եւ նաեւ հայ գրականության դասագրքերի ցանոթ է որպես բանաստեղծ, տաղերգու, բայց նա եղել է ամիդի, Տիգրանակերտի ամբողջ նահանգի, որը ինչ որ ժամանակ պետական արկավիճակ է ունեցել, թեմակալը, առաջնորդ թարքեպիսկոպոսը թա ունեցել նույնիսկ զինված ջոկատ, որի օկնությամբ գերեվարվածներին հետ է բերել, բայց ըստ երևույթին այժը ըստ հերթականության եւ սկսեմ ին պատմությունը Թովմաս Մեծօփեցուց մի մեջբերմամբ, որը կարծում եմ կվայելի ամբողջ այս շարքին, Թովմաս Մեծօփեցին եկեղեցական խոշոր գործիչ էր, նաեւ պատմագիր, որը գրել է Միակ աշխատությունը, միակ պատմությունը, ուսումնասիրությունը հենց այս ժամանակաշրջանի մասին, 15-րդ դարի մասին։ ヴァսը անցելույն պատմել, ヴァսը ներկային խոսել, ヴァսը ապագային իմանալ եւ զգուշացանել։ Այսինքն, անցյալի մասին պատմել, ներկայի մասին խոսել, իսկ ապագայի մասին ապագան իմանալ եւ զգուշացնել aux pagai վտանգների մասին։ Եվ այսպես մի փոքր նախապատմություն թե ինչ ժամանակաշրջան էր դա։ 1370 թվականը սկսեմ մի փոքր հերուտարածա շրջանից, բայց որ նույնպես կապումի մեր պատմության հետ, Անգլիայի եւ Ֆրանսիայի միջև 100-ամյա պատերազմի 34-րդ տարին էր։ Պատերազմն իրականում տևեց 116 տարի։ 9370-ին աշխարհի արևելյան կողմում Չաղաթայի խանության գահակալ դարձավ 34-րդ Լենգ Թեմուրը որը գրավեց փաղ կարևոր քաղաքը այժմ Աղվան ստանումը եւ սկսեց վերականգնել Չինգիս Խանի Չինգիս Խանի ծննդյան տարեթվերը ասեմ, որbizի տարբերությունը պատկերացնեք 1162-1227 ծննդյան եւ մահվան տարեթվերը փորձեց վերականգնել Չինգիս Խանի կայսրությունը, որն ապրում էր անկում 13-րդ դարի կեսերից դա հանգեցրեց համաշխարհային օրհասի Թիմուրի իշխանությունը, Թիմուրի Աշխավանքները հանգեցրին 17 միլիոն մարթու մահվան։ Աշխարհի այն տարիների շուրջ 350 միլիոնանոց մնակチュցիան 5% ն էր դա։ Պոտմուսուն, Լանկ-Թամուրը եւ հաջորդած յյուրոց։ Սա Թովմա Մեծօփեցու Մատյանի վերնագիրն է, ով էր Լանկ-Թամուրը։ Մենք սովորաբար պատկերացնում ենք այդ կողմերի ցեղերին покрам арմին, մեղաճ եւ սեփ մազերով։ Բայց Լանկթամուլի, Լենկթեմուրի, ինչպես ավելի ընդհանվածը ասել, նկարագրությունը պահպանվել է նա բարձրահասակ էր, շիկամորուս եւ մարտի ընթացքում ստացած werke-ից կախ, լենկ հենց նշանակում է կախ, աչ зерքը գոցածած, գոցածած, այսինքն հաշմված, հաշմանդամ, հիշենք Պետրոստուրյանին, Հեք մարդկության մեկ ոստը գոս հայրենիք մունտը շար այդ ոստը ոստը գոս չորացած ճյուղն է հաշմված ճյուղն է ուրեմն այս զորականը իր парքի կագատնակետը դիմավորել է կախ եւ մի зерքը հաշմված լենգթեմուրը անցել է վայրի վերումներով լի ուղի զորապետ ավազակ վարձқан եւ զորահրաւանատար է եղել նա կարողացել է անել առանցքային մի բան՝ շահել է վստահությունը թուրք-մոնղոլական ցեղերի, որոնք բազմաթիվ էին։ Եվ Թիմուրը ուներ ուժեղ մրցակից, որի հանդեպ գերազանցության հասավ Չզարմանակ, քանի որ ամրոցներ չէր կառուցում նրանոման, այլ քանդում էր։ 1389-ին երկրորդ անգամ գravelով բալխը, թիմուր նավերես քաղաքի միջնաբերդը, ինչի շնորհիվ միայն ավրաբնդեց իր հերգինակությունը։ Դե իվեր չո հարցեց ագում, որ պետք է զարմանայք ինչու, չէ՞ որ դա բարբարոսություն է։ Այո, դա բարբարոսություն է, բայց նստակյաց քաղաքակրթության տեսակետից։ Քոչվորների համար ազդանշան էր, որ թիմուրի հույսն ամրություններն ու կայազորները չեն, այլ հետյալ բանակը, որի առավելությունը հենց կոճվորությունն է անշահ գույքի հայրենիքի բացակայությունը նրանք ամեն պահի պատրաստ են աշխավի դուրս գալու եւ ինչ տարած գრავեն այնտեղ էլ կհաստատվեն մի փոքրիկ բացատրություն այս կոճվորության եւ նստակեցության տարբերությունների իմաստով հոկեբանական տարբերությունների նաեւ ազգային հոկեբանության ինքնության տեսակետից հունգարերեն բարկա հոնֆոգլալաշ որը նշանակում է հայրենիքի զբաղեցում Հունգարիան ժողովուրդն այդպես է քոչում կենտրոնական Եվրոպայի miR հաստատվելը։ Եվ այս բառը կանխում է բնիկության կամ սեփական պատմությունը հետ տանելու ցանկացած կեղծիկ, որոնց արտադրությամբ ճակերտավոր զբաղված են նախին քոչվոր ցեղերի շատերը, այդ թվում նաև մեր հարևաններից, քանի որ Լեզուն հունգարացիների դեպքում ամեն ինչ ասում է Իսկ ժամանակագիրներն էլ վկայում են, որ դա կատարվել է մոտ 1500 տարի առաջ, սկսվել է մոտ 1500 տարի առաջ։ Հայ ժողովուրդըի տարբերություն քոչվոր ժողովուրդների ունի պատմագրություն, պատմագրության ավանդույթ եւ սեփական աղբյուրները 5-րդ դարից սկսած, որոնց քննական ենթերցման շնորհիվ կարելի է վերականգնել անցյալ ժամանակաշրջանների պատկերը։ 15-րդ դարում, ինչպես արդեն ասացի, մենք ունեցել ենք միայն մեկ պատմագիր, Թովմա Մեծօփեցին 1870, 1000 ներողություն, 1000, 1000 ներողություն, 1378, 1446: Եվ դա մեծ բարեբախտություն է համաշխարային աղետի պայմաններում նրա պատմություն Լանկ Թեմուրա եւ հաջորդած Յուրոց Մատյանը կարող էր չգրվել առհասարակ, կամ կորչել ինչպես շատ մատյաններ ցավոксերտի առիդ կլինի ես մի մեծ ցուցակ դես կներկայացնեմ եւ մենք զրկված կլինեինք այդ կարեւորագույն воспняկից որը ողնամասն դիտարկել է մեր տարածաշրջանը մեծօփեցին թեմուրին կոչում է ավազակապետ եւ գլուխ մարտհասpanից Մարդասպանների առաջտորդ։ Ղասպուրականի Բերկրի քաղաքի բերդը գravelուց հետո Թեմուրը հրամայում է բնակիչներին հայ թե մուսուլման գցել Պարիսմերի ցած։ Դիակների կույտն այնքան է բարձրանում, որ ըստ պատմիչի մեջբերումem վերջին ընկնողներն արդեն չէին մահանում։ Իսկ Դամասկոսում Թիմուրը 700.000 հոգու գլուխ է կտրել տալիս, որոնցից 7 բուրգեն կտակում իր հրամանով։ Բաղդադում նույնն է անում մարդկանց մարմիններով։ Թովմա Մեծօփեսուն այս ամենը պատմում է Վանեցի Մխիթարը, որը նրա հոգևորդին էր եւ եղել էր Թիմուրի կողքին այդ ժամանակ։ Իր տեսած վայրագություններից ազդված Մխիթարը քաշվում է Մեծօփա Վանք, մեկուսանում է բոլորից եւ 3 տարին չլրացած ավանդում է հոգին այդ սարսափների հետ évանքով, զուտ տեսնելու հետ évանքով։ Մեծօփեսին 1 այլ անznական աղբյուր եւս ունի, Գևորգ Վարդապետը մեծանում փիլիսոփա հոհան որոտնեցու աշակերտը թեմուրը երզընկա քաղաքը վերցրել էր առանց կռվի հիմնիվեր ավերում է սուրբ սարկիս մայր տաճարը տեղի տաճիկների տաճիկացելով մեծ մասամբ այդ ժամանակ թուրքերին նկատի ունեն մեր պատմիչները խրախուսանքով ապա անցել մյուս եկեղեցիներին ղևորգ վարդապետը ցանկացել է կանխել դա Նրան հաջողվել է ընդունելության արժանանալ, բայց երբ ներկայացել է Թեմուրին, նրա շրթունքը ճակхеլ է այդ ահից, որ ազդում էր Թեմուրը եւ Արյունը եկել։ Պատմիչը մեծօփեցին լրում է այն մասին, թե արդյոք նա առհասարակ որովបាន կարողացել է, ասել, բայց վերադարձել է այն ու ամենայնիվ ձեռնունայն։ Այնուհանդերс, ինչպես Մեծօփեցինն ասում, Վիշապտն անդնդային Թեմուրը ծևեռուն ապելություն չի տածել քրիստոնյաների հանդեպ, թեև իրեն հրճակել էր իսլամի սուր։ Սա Զարմանալի մի շեղում ասեմ, շեղումներից մեկն է կարծրատիպերից, որ մենք ունենք եւ մեր պատմաթանասիրական գրականության մեջ այդ մասին համայրը չի խոսվել, որ եթե Թեմուրնը արյունախում է, է ուրեմն ոչ վերջ արյուն է թափել, կամ եթե մուսուլմանը միայն քրիստոնյաներին է սպանել եւ այլն։ Նա պատերազմների մեծ մասը մղել է པարսից տերության կամ թուրքական պետությունների ոսկե հորդայի, Դելիի եւ մամլուքյան սուլթանությունների դեմ։ Ուրեմն 17 միլիոն զոհերի ճնշող մեծամասնությունը մուսուլմաններ են, են եղել, որովհետեւ մուսուլմանը եղել ձորքը եւ շատ դեպքում նակցության հիմնական մասը։ Մեծոփեսին վկայում է, որ նույն Դամասկոսում Թիմուրը հրահանգել է 700.000 հոգի սպանել, բայց բացառելով քրիստոնյաներին։ Մեջբերում եմ՝ «Ով ասի, ես Հիսուսից եմ, նրան չմոտենակ»։ Պատմիչի նկարագրած մեկ ուրիշ ողբերգական դեպք նույնպես կրոնական գործոնի անտեսման մասին է վկայում։ Անին գravelուց հետո Թեմուրը հրամայում է առանձնացնել 100 քրիստոնյայի եւ 300 թուրքի։ Խաղակի եպիսկոպոս մը կրճի երկու եղբայրը խառնվում են դաջիկներին մտածելով որ քրիստոնյաներին են սփանելու բայց թեմուրականները գոտորում են թուրքերին եւ այս երկու հայ խոստովանությունը թե men քրիստոնյա ենք men հայ ենք արդեն չի ոգնում նրանց ցավոք Մեծօփեցին <PX> միապաղաղ ողբասած չէ, ինչը մոտ կլիներ քրիստոնեական մատենագրության ողքուն, որ մենք մեր մեղքերի համար բազում աստուկողմից պատժվեցինք եւ եղավ էս կոտորածը, շատ հաճախ նաեւ տարերային աղետների մասին յո, է նույն ասում։ Այո, մեծօփեցին չգիտե որով է հայը, որը զող ունի կամ չի ունେ զրկվել հրաբարով դա հնչում է այսպես՝ չիկ, ոկ, որո ոչ գույր, սիրելի կամ բարեկամ անհետ եւ անգտանելի եղյալ եւ սիրելիած։ Հարկահանները ոսկի ու արծաթային պահանջում նույնիսկ նրանցից ովքեր բղնձե դรามիսկ չունեին, բայց այնու ամենայնիվ մեծոփեցին տարբերակում է օտար իշխողներին։ Թեմուրի տեղապահներից մեկը Շեխ Ահմադը դիցուկ մը բնավորություն ունի։ Սիրում է քրիստոնյաներին, ինչպես մեծոփեցին ասում, Եվ 11-ամյա խաղաղություն է հաստատում, պատկերացնու եք այս տասնամյակների ավետից հետո ու մեջբերում եմ նորոգում երկիրը։ Պատմիչը գովասանքով է խոսում նաև Չար գազան Թեմուրի որդու Միրան շահի մասին։ Ամեն անգամ, երբ որ տարբերակումը դնում ենք, ամեն դեպքում եղել են որոշակի pattern-ներ։ Երբեմն, ասենք, որոշակի ժամանակներում դա եղել է շիա եւ սուննի մահմեդականների տարբերությունը, որոն ժամանակներում ուղղակի ինչպես թեմուրի դեպքում ինքը գործը ունացել հենց մուսուլման մրցակիցների հետ եւ դա է պատճառը որ քրիստոնյաները իր համար քրիստոնянերի կոտորածը չի եղել ገርխնդիր կամ ինքնանպատակ բայց դրա մասին մա, ամեն անգամ առանձնամասն ասելը շափից դուրս կընդհարցակի մեր նյութը ուրեմն 17 միլիոն մարդ Այս շարունակական աղետի ընթացքում հայությունը կարծես խավից դուրս է պատմությունից դուրս է հայաբնակ տարածքներում չկա ինքնիշխանություն չկան քաղաքական առաջնորդներ մեջբերում եմ հայկազան իշխանները ոչ միտեղ չեն Երևում դեռ 13-րդ դարում վշտանում է պատմագիր տիրակոս կանձակեցին դիմադրությունն անիմաստ է թվում բայց անզեն եւ ուրիշ ու ազգերի հպատակ հայրը միշտ չէ որ հույսն աստծո վրա են դրել մեծոփեցին հիշատակում է կողբի խիզախ տանուտեր մարտիրոսին որը մտակալերներն է բարձրանում իր հավաքած քաջերի հետ համագյուղացիների հետ եւ լենկթեմուրի տեղական զորքը չնայած իր անհամեմատելի կերազանցությանը բազմաթիվ գրոնկներից հետո նահանջում է մեծ կորուստներով Ահա թե ինչ բանաստեղծական է հնչում Զարուելի կոտորացի վտանգից չհաբեկված շինականների գյուղացիների դիմադրությունը ոսկերենիկ գրաբարով։ Իսկ բարեպաշտ տանուտեր մի Մարտիրոսանուն հույժ զորեղ զորական ողորմած եւ ախկատասերի քեղջեն կողբա՝ ելյալ իլյարն բարթոխ։ Հույժարի եւ քաչ մանկամբկ քեղջեն Օբրեցույց ժամենային հավատացյալսն մեծավ պատերազմով եւ ծարտապին զորութեամբ օգնութեամբ հզորին աստուծո Հիսուսի Քրիստոսի փրկչի մերը եւ թեպետ բազում անգամ պատերազմյալ ոչ կարացին արնուլ ըզլիառնան։ Մեծօփեցին մի ուրիշ դեպք է պատմում երբ հայերը միանում են տեղական իսլամ քարավարիչներին միասին մոնղոլ-թաթարներին ջարդում հետ են բերում ավարը, որ զավթիչների համար հարստության աղբյուր էր բայց ռեգատիների համար մոտալուտ մահվան ահազանգ եւ ըստեղյալ փրկում է մարդկանց սովից, որի ուրվական արդեն ཐապառում էր այդ կողմերում։ 1405-ին Թեմուրը սատակում է, սատկում է, այսօրը ապառու ասած։ Բայց համաժողովրթական տոնախմբություններ տեղի են ունենում, քանի որ իշխանության վակուումը ժամանակակից բարերով ասած անմիջապես հանգեցնում է թուրքմենական երկու ցեղի՝ ակկոյունլուների եւ կարա կոյունլուների դաշն հակամարտությանը։ Այս առունները ի տարբերությունվում են սպիտակ ոչխարներ եւ սև ոչխարներ, ըստ երևույթին Իվան Սախասիրաց հոտերից անցնելով անցել է այդ անունը իր այդ ցեղերին։ Վերսկվում են աղջիկներն ու զանգվածային Երևանությունը քրդերի աստպատակությունները, որը խառն ժամանակների մշտական ուղեկիցն էին։ Զանգվածային կողոպուտներին հետևում է Սովա Մարտակերության աստիճանի, որի զարհուրելի մանրամասները պատմագիրը նկարագրում է, իսկ ես կխնայեմ եւ ինձ եւ չի մեջբերի։ Շատ հողագործներ, արեստավորներ ուրիշ երկր չէին տեսնում այդ անտանելի վիճակում, կան պանդղտություն գնալը, որը նույնպես դյուրին չեր իրագործել։ 15-րդ դարում է ստեղծագործել պանդղտության առաջին հայ երկիչը, այսօրվա պատմության հերոսը, որի անունը բոլորին է հայտնի քաղաքացիական դասակարգերից, բայց ոչ կանքը, միջագետքի հայոց եպիսկոպոս Մկրտիչ Նահաշա։ Նորաշի Ծննդյան եւ Մահվան տարեթվերը հայտնի չեն, մոտավորապես 1390-ականներ եւ 1470, բայց նա բախտավոր է ունեցել է կենսագիր, Աստվածատուր Վարդապետը, որի մատյանը պահպանվել է՝ի տարբերություն բազում բազում ուրիշ ճարագրերի։ Աստ Վարդապետին աղաց շերում է ազնվական տոհմից։ Նա չի հայտնում թե որ, բայց ինձ խոսքը Անժանահավատ է թվում, ահա թե ինչու՝ մի հուշում ավելի հեռավոր անցյալից։ Հայոց նախարարություններում իշխանությունը ժառանգում էր ավակորթին, իսկ կրծերներից մեկը ստանձնում էր հոգևոր թեմի՝ առաջնորդությունը։ Դարավոր ճնշումներից հետո, որ իրագործում էին օտար նվաճողները, նախարարները ազատանին, կործնում էր ցալվացքները, դիրույթները, բայց եկեղեցին մնում էր եւ բնական է, որ եկեղեցու գլուխ էին կանգնում նույնպես տվյալ կալվացքի իշխանների ազգականները եկ, այդ ընտանիքների ժառանգն էր։ դե Թեև Նաղաշը, եթե ազնվական ծագումել ճունենար, միգուցե իս ճանապարը որպես հրաշամանուկ արդար։ Նաղաշի նկարչի նրա տաղանդը դրսևորվել է դեռ 15 տարեկանում։ Գերբարվեստի ամենաբարձր գործերը նա կարողացել է վերարտադրել մեկ անգամ տեսնելով, նույնիսկ ինչպես գրում է կենսագիրը գերազանցել դրանք վաղ տարիքից իհայտ է եկել նաև նրա տաղերքույի ձիգը մկրտիչը ծնվել է Տեր Արաքել քահանայի ընտանիքում ուսանել բաղեշի Սուրբ Գևորգ Սուրբ Անանյա վանքերում ծերտ կապված էր եղել Թովմա մեծօփեցու հետ որի հանդեպ հույս ունեմ որ արդեն հարգանքով լծվեցիք ինձ այդ միասին եւ ըստ ամենայնիծ նաեւ սովորել է մեծօփա վանքում 35-ին մոտը նաղաշը երբ 1430 թվականին Կոստանդին VI-րդ Վահագի կաթողիկոսը, որի նստավայրը Սիսներ, նրան ձեռնադրում է 24 թ.ի. առաջնորդ, ապա մյուս տարի նշանակում Ամիդի Տիարբեկի Տիգրանակերտ թեմակալ ամբողջ միջագետքի հոգևոր առաջնորդ։ Գեսագիրը թվարկում են աղաշի 13 առաքինությունը։ Հազվադեպ է պատահում, որ մեջբերումը մանավանդ հինավուր ծաղぴուրից ողնակի բոլոր առանձնատեղեկությունները այդպեսի խտությամբ, բայց Աստվածածա՝ Տուր Վարդապետի ցանքը միայն պետք է գրաբարից թարգմանել, համառոտել եւ մի փոքր միայն ընթացքուն parzabanել։ Եվ այսպես թվերով առաջին եկեղեցիները խարխլվել էին, որոշները հողաշեն էին։ Ուրեմն նույնիսկ այդ քիսի եկեղեցիներն ելել հողաշեն այդ խոր անկման ժաման ժամանակներում մեր պատականության։ Ոչ ոք չեր հանդգնում նույնիսկ մի քար ամրացնել։ Իսկ նաղաշը նորոգեց կամարներն ու գմբեթները նորերը կառուցեց Բարձրահայաց Սուրբ Աստվածածինը Արգնի անմաչելի վերդի կողքին 1433 թվականին։ Երկրորդ՝ ավետարաններով, գրքերով, ժամերգության հանդերձներով ապահովեց եկեղեցիները։ Ուրեմն նույնիսկ հոգևորականները հակուս չունեին շատերը, որովհետև մաշվում էր եւ միջոցներ չունեին, որբիզի նոր հագուստներ ծրկերային պատարակի ամբողջ զսակարքը իրականացնելու համար իսկ ավետարանները գրքերը վառում էին կամ ղերի էին վերցնում, հետո պետք էր, այսպես ասած, հենց ղերի էին վերցնում, պետք էր փրկագնել նոր զեռագրեր ստեղծելու համար, արտագրելու ընթորինակելու համար տարիներ էին պահանջվում, պահանջվում էին թանկ եւ դժվար հայթայթելի հայդ, նյութեր։ Երորդ Քրիստոնյաները զգուշանում էին եկեղեցի գնալուց, իսկ նրա օրոք ավելի համრცակ էին իրենց կրոնը պաշտում քաղաքներում եւ ավաններում, քան նույնիսկ Մեկուսի վանքերում։ 4. Մուսուլման իշխանավորները հոգեվորականներից ավելի մեծ հարկեր էին պահանջում, քան աշխարականներից, եւ նաղաշն այդ հարկերից ազատեց նրանց։ 5. Եկեղեցիները մաքս էին վճարում, որից նա ազատեց եւ ինքն իր մեծ գումարներ վերցնում իշխանավորներից ընդ որում նկատի ունի իսլամադավան իշխանավորներին որոնք բաժանում էր եկեղեցիներին ախկատներին կարոտյալներին 6-րդ նրա օրոք եկեղեցականներն ավելի բարեհաճ վերաբերմունքի էին արժանանում մուսուլման իշխանավորների կողմից քան նույնիսկ իրենց հոգևոր առաջնորդների 7-րդ հոգևորականները ազատ շրջում էին կրոնավարի իրենց հակուստերով 8-րդ նաղաշի անունը տալով մարդիկ ազատվում էին դատերից դուգանքներից ճանապարհի առևանգումներից 9-րդ գետը նախ գերաբարով։ Բազում գերիս ազատյացի հանորինաց, զորս խնդրյացի պարոնաց, զորս հապշտակելով։ Առաքեր ի ծառայից յյուրոց արս զորեղս եւ սրտապինդս եւ խլեինս գերիս հանորինացն եւ բերեին նորաշեն վանս յուրապաստանի։ Ի բարձր աստվածացինն պահելով ժամանակսինչ, ինչեւ գայն տիարքն ծառայից եւ տայր զնոցահանդերցս եւ նաֆագայս եւ ուղևոր էր ի թերս յուրիած։ Ժամանակի մեծագույն ղարիքներից մեկը գերեվարումներ։ Նաղաշը բազմաթիվ ղերիների ազատել անօրեններից, մեկի համար խնդրելով իշխանավորներին, մյուսին հապշտակելով։ Նա կազմավորել էր մի խումբ իր ուժեղ եւ քաջարի ցարաներից՝ արը զորեղս եւ սրտապինդս, որոնք անօրեններից խլում ղերիներին վերում էին նորակառույց վանք, որի նստավայրներ բարձսահայած Սուրբ Աստվածածածին, որտեղ թագցնում էր որոշ ժամանակ՝ ինչեւ կգային նրանց տերերը եւ այդ ընթացքում նա ազատագրված գերիներին տալիս էր հագուստ, կերակուր եւ ճանապարում իրենց տնը։ 10-րդ բոլորին խնդիրն իներն էր համարում, օգնում էր եւ խոսքով եւ ապրանքներով։ 11-րդ եպիսկոպոսորանը սեղանաթուն չի ունեցել։ Նաղաշը հիմնել է սեղանաթուն, որտեղ ամեն ազգի մարդիկ ուտում էին խմում եւ դարտանում հետները ինչքան uzenային։ եւ ինքն էլ դվիրում էր ձիեր, ջորիներ հանդերձներ ոսկի արծաթ ինչը ապշեցնում էր բոլորին առաջին հերթին իշխանավորներին որոնք սովոր էին վերցնել նույն այդ ձիերա ջորիներա հանդերձները ոսկին ու արծաթը 12-րդ միայն ինքն էր որ կատարում էր ճնամիներին սիրելու իսկ ատողներին բարի գործելով պատասխանելու պատվիրանը եւ աստված Անդն դասուից կօրցանում էր ճարակամներին։ Սա իր կեսագիրն էր գրում։ 13-րդ իսլամ իշխանավորների տարածքներում հայքից ոչ միև հրեաստան նախքինում թուլ չ էին տալիս հայ հանգուցալներին ուսամբարձ տանել գերեզմանատուն, եւ նաղաշը թանկ նվերներով սուլտանից ստացավ այդ արտոնությունը։ Ուսամբարձ նշանակում է, որ ուսերին դրած բացահայտ եւ հագիստ տանել գերեզմանատուն։ Այլ ասենք պետք է դնային սայլի վրա եւ առանց որովե առողջության տանային գերեզմանատուն եւ այնտեղ ուղարկար որ էին եւ այս առիթով գուзейի որ վերակենդանանար գերեզմանատան թեմայի կողքին ուսամբարծ սքանչելի գրաբարյան բառը մկրտի շնագաշի 13 առաքինությունը ասես հերակլեսի 12 սխրանքները առավելական համբավ է ինձերել նրան։ Բարեգործությունները բարձրաբերց եկեղեցին, որը նրա իսկ հտակա գծով Զարթանախշերի գծագրերով էր կառուցվել, գևիների մեծ փրկագները, որի շնորհիվ հարսներն ու աղջիկներն անարատ պետք է վերադառնային տուն, առաթ հյուրասիրությունն ու նվերները գրավել էին բոլորի սրտերը։ Եվ ահա լույս է տարածվում, թե նաղաշը մեջբերում է քիմիա ունի։ Եվ հիմա Ժամանակն է որ խոսենք ալխիմիկոս նախաշի մասին։ Ալխիմիկոսը ոսկիի ստանում ցորորական մետաղներից նյութերի քիմիական փոխազդեցության միջոցով։ Թվում է քիմիա բառն իստանց անոթ պետք է լիներ փոքրասիական ամիդ քաղաքում, բայց հանուն մի արտասովոր բամբասանկի, որը հետագայում վերածվելու է արասպելի, մարդիկ նույնիսկ ամենաբարդ դիտելիկները դահայտային տրեն եւ ամենաանծանոթ Բարրերի օկնությանը կդիմեն, սակավածանոթ բարրերի օկնությանը կդիմեն։ Գիտությունը վաղուց ճգտել է որ ալխիմիկոսները երբևէ ազնիվ մետաղ են ստացել ծղնից սուանագից, ուրան մկրտիչ շնագաշի ալխիմիան ուրիշ էր։ Դա խորապես գիտակցական հավատներ, որը գնահատելով միջագետքի ամիրա Օթման բեկը նրան հราวիրում եւ ինչև լույս խոսել էր Դալիս Աստվածաշնչից։ Նրա ալխիմիան մղումների ազնվություններ, որի շնորհիվ եկեղեցին մեծ նվիրատություններ ստանուն, որը նա ծառայեցնում էր բարեգործçяна։ Տեղին կլինի հիշել, որ իր բարերարություններով հայտնի էր նաև Նաղաշի եղբայր աբգարը, որը հարուստ վաճառական էր։ Եղբայրները կարծես ծնվել էին իրականացնելու աստվածաբան հայ առաքելական եկեղեցու Սուրբ Գրիգոր Տաթևացու падգամը։ Հարուստներ աստծո церկերն են པարտավոր են իրենց ունեցածը շատերին եւ աղքատներին աշխել։ Բայց այս հեքիաթը երկրորդ լուսավորչի աստվածածու Վարդապետի բարերով Գործունեությունը <Görditsuneric .com> ընդwidehatվում է, երբ Ամիդի Սուրբ Թեոդորոս Կաթողիկեի վերակառուցված Մարտահասակ Паտուհաններով գմբեթն ավելի մեծ բարձրության է հասնում, քան մսկիտների մինարեներն են։ Ամիդը քաղաք էր, որտեղ 1416-ի փետրվարի 15-ին կրոնախև մուսուլմանները քար կծելով սփանել էին Միհայ կնոջ, որը քրդի հետ էր ամուսնացել, ըnthորում հավատափող լինելով։ Այս քաղաքում էր շրջուն նաև Հայ Երեսի Որթու և մոլլայի տستر միջև սիրավեպի պատմությունը, որը ավարտվել էր նրանց մահով։ Նաղաշը վայելում էր Օթման ամիրայի վստահությունը, բայց երբ ամիրան մահացավ, նրա աորթի Համզան քանդել տվեց կաթողիկեի գմբեթը, ենթարկվելով մուսուլմանների պահանջին։ Մկրտիշ Նաղաշը հրացավ ամիրից։ Որոշ դերումներից հետո հաստատվեց հայահոց ղրիմուն, որտեղ մի քանի մատյան ծաղկեց, այսինքն նկարազարթեց, ասում էին նաև ծաղկարար էր ծախ կարավել եւ պանդղտության ամբողջ դառնությունը ճաշակելով դարձավ առաջին հայ բանաստեղծը, որ երկեր գրեց ղարիբների մասին, պատկերավոր ու հուզիչ տաղեր։ Հոժամ հիշé ըզյուր սիրելիքն հավասար նա հաչերուն ալյուն կաթե երեսնի վար, այսինքն աչքերից ալյուն է կաթում, երբ հիշում է իր սիրելիներին։ Նաղաշին տանջում է սիրելիների կարոտը, բայց միջագետքի հայկական եկեղեցիներն էլ մեջ բերում եմ Աստվածա դուր վարթապետին որ թեկորույս մոր նման էին առանց նրա եւ Ամիդը զուգում էր Պակասը Հմուտ ու հեղինակավոր քրիստոնեական առաջնորդի։ Համզա Ամիրային մի քանի տարի անց հաջորդած Ջանգիր Միրզան հետ է հราวիրում Նաղաշին։ Եվ նա միանում է իր հոգևոր հոտին, որի հետ թե քաղաքը երկու անգամ պատահած համաճարակների ընթացքում թե երբ հակառակորդներն են հարցակվում, նա միรัสինը եւ ոքեշնչում է եւ նրա միակ որդին Մեսրոբ Քահանան զենքը ձերքին զոհվում է Ամիդա Պաշպանելիս 1451 թվականին։ Հայ ժամ լինես դու քրիստոնյա, հոժամ խոցեն նահամբերես եւ Քրիստոսի սիրոյն համար ըստ չարկամած ոդքն ամփուրես։ Դարաշի իշտաղերով կոչերանում ճարին հնազանդությամբ ճշնամտան սիրով պատասխանել ինչպես Քրիստոս ներներում իրեն խաչողներին։ Բայց Իս գործունեությամբ ճանու վեր այնպես անել, որ Չարնար հասարակ իշխանություն չունենա եւ չեր հապաղում իր զինյալ ցարաներին ուղարկել գերիներին ազատելու։ Սա իհարկե հակասություն էր հավատի падգամների եւ գործի միջև, բայց նա գիտակցում էր դա եւ մեղադրելով ուրիշներին մեղքերի համար միշտ խոստովանում էր, որ խիստ պահանջներն առաջին հերթին իր անձին է հասցեագրում։ Այդ կերպ եւ միգուցե ապաշխարում գերին աղաշ ողորմելի ի քեզ նայած դու հարաճամ զինչ որ այլոց խարոզեցիր ամենն քեզ կաի նման այսինքն ինչ որ ուրիշներին խրատում ես, խարոզում ես այդ բոլորը դու ունես ամբողջովին այդ մեղքերը քեզելեն հատուկ հայցան դժբախտություններ որ թեմուրիի համաշխարային աղետից հետո միայն արտակին ճշնամին այլահավատները չէ որ սպառնում էին Իրանց դور գույցանը հայոց եկեղեցին պարակտված էր մի քանի կաթողիկոսության միջև։ Վատիկանն էր ջանում միավորել արևմտյան եւ արևելյան եկեղեցիները, միավորել ճակերտներուն, որովհետեւ դա նշանակում էր իր հոգան ու ներքո եւ հարերի մեջ արդեն կային թեր ու դեմ հոսանքներ։ Սսի Կոստանդին Վահկացին, կաթողիկոսը, որ միավորման գողնակից էր, հանձնարարեց միջագետքի իր տեղապահ Նաղաշին պատասխան գրել Ռոմի ጳպին։ Նույն խնդրանքով Նրան դիմաց թողոմամեծ օբրեցին, որը հայոց եկեղեցու ինքնորոյնության կողմնակից էր ոչ թե միավորման։ Եվ նա շահ հոգեորականը գրեց։ Նրա պատասխանի էությունը այն էր, որ հայոց եկեղեցին պետք է լինի մյուսներին հավասար, այսինքն այդ միավորումը, որ հավասարներից մեկ ավելի հավասար է, որվելի բարերով ասած, ընդունելի չէր։ Եվ եթե նույնիսկ Միհայ մնա աշխարում 아รามյան ազգից դեմ է լինելու Խաղկեդոնին այքո քեդոնին, այսինքն 451 թվականի դեզրաժողովին, որից սկսած հայ եկեղեցին անջատվեց մյուս եկեղեցիներից։ Իսկ նաեւ բանաստեղծը գրում է հայ եկեղեցու այդ ժամանակվա բարքերի մասին։ Կաթողիկոսքն շատացան, անօրինաց են բռնության, եպիսկոպոս օրնեն ամբան, ամեն վասն ագահության վարթափետքն որ նոր ելան, բանին եղեն, վաճառական եւ քարոզեն, ըս հաճույս մարդ կան, ամեն վասն ագահութան։ Եւ հետագատողերում նկարագրում է, թե ինչպես են փող վերցնում, կարմիր դեկանով դեկանտահեկան, կարմիր ոսկիներով ինչպես են սաղմոսները մොරանում, ինչպես են դռниц դուրս փող հավաքում եւ ինչպես են իրար հետ կրվելուց թ հետ մորուկ կոտրեն բերան Ամեն важն ագահության Արատների այս թվարկումը կարող է չափազանցություն թվալ, բայց ཐོվմամբ էսոփեսին եւս դատապարտելը հոգեւորականների շահամոլությունը իս ժամանակի իրողություններից հիշատակել, որ Կոնստանտին Վահակացին գրխավորել էր իր նախորդ Պողոս Գառնեցի Կաթողիկոսի սպանությունը 1430-ին, իսկ իրեն Վահակացունն նույնպես Ներսի ուժերը դունավորեցին 1439-ին։ Մատյանների պատկերազարդումը, որ արել է Մկրտիշն Աղաշը, հիացնում է մասնագետներին։ Նրա սաղմոցները երկել են Տիարբեկիրի հայոց եկեղեցիներում ընդհոп մինչև ցեղասպանության տարիները, իսկ տաղերը աշխարհով մեկ կատարում են Աղաշանոնով համույթ այսօր։ Բայց քանչելի այս ստեղծագործությունների հետ մրցակցում է ազգային առաջնորդի նրա կյանքը։ Նրա կերպարը 15-րդ դարում, երբ հայությունը պատմությունից դուրս էր, հաճախ դժոխային պայմաններում նա հոգացել է իր ժողովրդի մի մեծ հատվածի հոգերը, որոնն այսօրվա Հայաստանից ավելի մեծ տարածքեր զբաղեցնում, կարեկցել, մխիթարել եւ օգնել է թերապիաներին։ Իսկ իմ հաջորդ բանախոսությունը կլինի արդեն ոչ թե մատյանի մասին, այլ նրա տպագիր տարբերակի գրքի Շատերս գիտեն, որ առաջին հայերեն գիրքը տպագրվել է 1512 թվականին, բայց դա կարծես մի թիվ է մեզ համար։ Որոշ ազգերի շուտ, որոշ ազգերի ուշ, եւ գիտենք մի անուն ազգանուն, ընդհանրմա Հակոբ Մեղապարտ, որոնցից Մեղապարտը նույնիսկ ազգանունն էլ չէ։ Ուրեմն, ի՞նչ են թաքցնում այս տարեթիվը եւ այս անուն ազգանունը։ Կխոսեմ հաջորդիվ։